Իդեպ Փաշինյան Պուտին հանդիպումը իշխանական պատգամավորները դրական հաջողված են համարում Փաշինյանը խոսեց անգամ նոր ատոմակայանի կառուցման վերաբերյալ պատվաստանյութի գերիների թեմայի մասին շատ կարծիք Փաշինյանը անում է նույն բաները ինչ որ ժամանակին Այլա Սերսարքսյանը նոր ատոմակայան բան երկաթգից Հայաստանից դեպի Իրան բան նույն բաները հետո որ հարցում ենք ասում ենք վահասել եք ասում են հա դե ասել ենք որ ուզում էինք անենք բա ինչ անենք նույն բաները գնում են խոսում են նայում են այն ժամանակ ինչ ա խոսացվել ինչ կա այտենց հնչեղ գնում են խոսում ինչ ատոմակայան դուք ռազմագերի չեք կարողանում վերադարձնել դուք ատոմակայան կառուցող եք դուք մի գեղի կլուբ չեք կարող սարքել գեղի կլուբ ինչ ատոմակ դուք ատոմակայան սարքում մտ մեր իշխանության դեմքին նայեք ինքը ատոմակայան հետ ինչ կապ ունի ատոմակայանից ինչ են իրանք հասկանում Չնայած պետք է հերու պահել ցանկացած ատոմակայանից։ Ցանկացած ատոմակայանից պետք է իրանք հերու մնան։ Այս խնդիրը ոչ թե քաղաքական խնդիր։ Դա ի՞նչ անում, քարոզարշավը սկսվելա, գնացել ասում ատոմակայան, գիտեմ, ես իմ ինչ կանեք, ես կանեք։ Ո՞ր է այդ արդյունքները, դրական հանդիպման արդյունքները։ Ահա, ձեզ եմ ապրոմացնում, շահում եք գերիների հարցը, դիմոցան եմ ապրոմացնում, անդա շահում։ Այս ես վերջերս գերիների մասին մենակ խոսում եմ մոնիտորինգի փակմիստը։ Չէ, ընդհանուր։ Հիմա այլ մարդիկ գրում են, ասում են, ի՞նչ չեք գերիների հարցը բարձրացնում։ Բոլոր փակնիստերում գերիների հարցը ես նոր մի հատ կարևոր միջազգային իրավունքի չեշտադրում արեցի, չէ՞։ Լսել էիք որ ասել է այստեղ։ Միջազգային հարթակներում եմ ասում, հիմա ով շահարկում է իրանց։ Գիտեք, իրանք են շահարկել դրական իմաստով, փոցեն PR-ան է, տեսեք մենք վերում ենք, մեկ է չի վերվել։ Հիմա այդ հայտարարակ են եղել, ոչ մի ինտերվյու կտան, ոչ մի քանի օր սպասեն անցնի այս ալիքը, էլի դուրս կգանք ցցեն խոսալ, որ ժողովուրդը մեզ ա ուզում, մենք հաղթելու ենք ընտրությունները, մեր դեմ խաղ չկա, մենք ամենալավն ենք, բանը այս։ Պարոն Մարքյան, երբ Ադրբեջանը Ադրբեջանի արտաքին նախարարությունը հայտարարությունների անում գերիների մասով, սա արդյոք փակուղային իրավիճակ է, թե հնարավոր է այսինքն։ Գիտեք, աշխարհում աշխարհում փակուղային իրավիճակ չկա։ Քաղաքականությունը հնարավորինի արվեստ է, եւ բոլոր օլեցակները պետք է կիրառել։ Ներքին քաղաքականության մեջ, արտաքին քաղաքականության մեջ։ Այլ բան է, դու կիրառելու համար ֆիգուրներ ունես, որ այդ ֆիգուրները ճիշտ գործողություններ կատարեն։ Ես ասում եմ, որ չունենք։ Ֆիգուրներին պետքա փոխել։ Հիմա մեր ժողովուրդը պետքա այդ գործողությունը կատարի։ Դե ժողովուրդը շարունակելու ասել, որ բանա որի իրանք վատնեն, բայց որ իրանք գնան կարողան, նրանք գան, նրանք ավելի վատնեն, բան, այդ process-ի մեջ մնա, մենք ոչ միտեղ չենք հասնի։ Իրանք վատնեն, նրանք էլ են վատը, դրա համար եկեք ընտրեք մեզ։ Ինչ կա դեռ ասենք։ Մարդկանց անընդհատ քարոզել, որ դուք ընտրություն չունեք, եւ ընտրություն չունենալով երկու սև ու սպիտակի մեջ տանել, ասել երկու սև ու սպիտակից մեկին ընտրի, սև ու սպիտակը չկա, սև ու սևա։ Սպիտակ չկա, սպիտակը վաղուց սևացել։ Իշխանությունը վարչապետի անձամբ կողմից թե հնչեց նաև մարզային այցից մեկի ընթացքում, հիմա խոսում է ոչ թե սև ու սպիտակների մասին, այլ ասում է, ընտրությունը լինելու է գլխեղների հաղթանակը գելերի նկատմամբ, այս թեզն է հիմա այլ փաստորեն։ Որտե՞ս ընտրությունը լինելու է շատ մեծ անակնկալ, գլխեղներն ու գայլերը իրար հետ հեռանալու են։ Նախ գլխեղները ֆեյք են, նրանց մեջ գլխեղ չկա։ Գայլերն էլ նեզ մի գայլեր էլ չեն էլ ստից ասենք այդտեղ գայլի բան էլ չի ուտի երկուսն էլ հեռանալու են եւ գալու են նորմալ մարդիկ ովքեր երկի նեզ վիճակից հանելու օրինակ իմ նման մարդիկ ի՞նչ գելխեղներ ի՞նչ գայլեր ասենք մեր ժողովրդին հեքիաթ եք պատմում բանը հեքիաթի տարբեր հերոսներով ասենք մարդկանց հետ խոսալով ո՞նա բարձա տակ տեխնոլոգիա է մեջի մեջ քան կայլա տեխնոլոգիաներով կերակրել ժողովրդին շառնակել ոչ մի երկրի արչև ծառացած ոչ մի հարց չկարողանալ լուծել տնտեսական, սոցիալական, փախստականների, սահմանային խնդիրներ, Սյունիքի խնդիրը, ռազմագերիների վերադարձի խնդիրը համերաշխությունը պետք է բերեն համերաշխություն բերող մենք ենք կրկնում եմ մետր կու կոմերը իրար ուզում են միջևերջ ուտեն հայլերը գալքերը ես այդ վագրերը ես իմովքեր ասենք գազանանոց եք սարքել քաղաքական դաշտը Իշխան Սաղաթելյանն ասում էր, որ ինքը վստահ է, որ ընտրություններ այնուամենայնիվ տեղի չեն ունենա, ինչ որ մի փուլում, ասենք, COVID-ը պատճառ բերելով կարող է իշխանությունները չեղարկել այդ պայմանավորվածությունը։ Դուք այդպիսի սցենար քննարկել եք եւ ինչքանով եք հավանական համարում, որ հետ քայլ կանի Փաշինյանը։ Գիտեք, ամեն ինչ հնարավոր է։ Փաշինյանից ամեն ինչ պետք է սպասել։ Բայց այս պահին այդ պայմանավորվածությունը ինչ որ կա, դեռևս որևէ ձեւ չի չեղարկվել։ Հետեւաբար ես գիտեմ, որ բոլոր ուժերը պատրաստ են ընտրությունների։ Չի լինի ընտրություններ, տեսնենք որ չեղավ։ Կլինի ընտրություններ, պետք է ընտրություններն օգտագործել ճգնաժամը լուծելու համար։ Ճգնաժամը կլուծվի, եթե այս իշխանությունը հեռանա եւ
ոչ թե հերանա, որ նախկին շահանցունը գա, այլ հերանան բոլորով։ Եթե շարունակվի այդ պրոցեսը, որ մենք գնանք նախկինները գան, չեք ուզում նախկինները գան, մենք մնանք բան, ճգնաժամը ավելի ախորանալու, հունիսի 21-ին նոր ճգնաժամի մեջ ենք։ Պայմանավորվածություն ձեռքբերելուց հետո խոսել եք Փաշինյանի հետ, կոնկրետ օր կա որոշված, որ հրաժարական է օրը։ Չեմ խոսել, ոչ, չեմ խոսել, վերջին այդ օրը ճշտելու հերոսազրույցից հետո, որը շուրջեի մեկ ամիս առաջ է, որևէ խոսակցություն չի եղել։ Ընտրության օրը, այսինքն։ Այո, ընտրության, հունիսի 20-ի հետ կապված։ Եվ այդ հրաժարականի օրը հաշվար կա ինքը, ես չեմ կարող հաշվել։ Ենթադրում եմ մինչև այս ամսվա վերջ։ Այս ամսվա վերջ չկա ֆիքսված, կարիք տեսնում եք ֆիքսելու դա։ Հրաժարականի օրը, ինձ թվում է իրանք գիտեն երբ են հրաժարական տալու, եթե ազնիվ լինեն անկեղծ, կարող են հիմա հայտարել նա դրա մասին։ Պարոն Մարկյան, բայց հրաժարական տվողը ես չեմ, որ ես հաշվել երբ եմ տալու, ասեմ ես ինչ օրն է։ Գիտեմ, որ այդ հաշվարկից բխող հասնելու է հունիսի 20-ին։ Հիմա որ ասեն ես ինչ օրաժարական կտանք, էլի չեն ասել, որ սուտ են ասում երևի։ Էլի մեկը կասի սուտ են ասում։ Հիմա մինչև չտա չեն հավատալու, պարզ բան։ Պարոն Մարկյան, բայց ընդհանրապես այդ առաջադրում եւ չընտրելու process-ը պետք է պարտադիր լիներ, չէ՞, թե ես չեմ կարծում, թե օրին էստեղ նիստեր լինի, որ մեկը process-ն։ Չէ, այսինքն ինքը պետք է նախորդ անգամ առաջադրի, չեմ հիշում։ Թողրաժարականը տակ նայեն։ Հիմա ես չեմ ուզում մի բանի մասին մտածեմ, որը դեռևս չի եղել, որ